ԵԱՀ կառաքելությունը դիտարկում է անցկացրել ԼՂՀ Մարտակերտի շրջանի Սեյսուլան բնակավայրի մերձակայքում Լեռնային Ղարաբաղի եւ Ադրբեջանի զինված ուժերի սահմանին։ Կրակի դադարեցման ռեժիմի խախտումներ չեն արձանագրվել։ Դիտարկումն անցել է ըստ նախատեսված ժամանակացույցի։ ԼՂՀ պաշտպանության բանակի դիրքերից դիտարկումն իրականացրել են ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ Դաշտային օգնականներ Ուիլյամ Պրայորը եւ Խրիստո Խրիստովը։ Սահմանի հակառակ կողմից դիտարկումն անցկացրել են ներկայացուցիչ Դաշտային օգնականներ Եվգենի Շարովը եւ Իրժի Աբերլեն։ Դիտարկման առաքելությանը Ղարաբաղյան կողմից ուղեկցել են ԼՂՀ արտաքին գործերի եւ պաշտպանության նախարարությունների ներկայացուցիչները։